Հայաստանում կան մարդիկ, որոնք որ քարոզում են, ասում են մենք պետք է դառնանք միութենական պետություն։ Գլուխը պատով ես տվել։ Մեր երկիրը դու տանում ես, գցում ես շարի մեջ։ Դու ինչ իրավունք ունես ընդհանրապես ընտրություններին մասնակցելու, քարոզելու, ինչ իրավունք, որ այն նույն քննադատականն է մեր իշխանություններին այսօր։ Ոնց է տենց ստացվել, որ այդ մարդիկ հերիք չի ազատության մեջ են գտնվում, շատ-շատերը իրանցից։ Իրենց ֆինանսական աղբյուրները նույնիսկ կտրված չեն։ Հսկայական ունեցվածքներ ունեն։ Հսկայական գումարներ են հոսում իրենց գրպանները եւ այդ գումարների մի մասը օգտագործվում է հատկապետական գործողությունների համար։ Եւ դրա վերջը չկա։ Դրա կամքը չկա։ Հնարավոր չի հիմա, մի հատ, չգիտեմ, խորհրդարանում օրենք է պետք ընդունել վերջի վերջը։ Եթե դուք չեք ուզում, որպեսզի այդ մարդիկ գան իշխանության գլուխ հասնեն եւ ձեզ հենց իշխանավորներին, այսօրվա իշխանավորներին մտցնեն նկուղները, դուք այդ քայլը պետք է անհապաղ կատարեք։ Հայաստանի այդ քաղցկեղը պետք է կտրվի։